Արտուր Խաչատրյան։ Հարցս ուղղում է Նիկոլ Փաշինյանին կամ Արադ Միրզոյանին, ով ցանկանա։ Հունվարի 14-ին Վաշինգտոնում ստորագրված TRIP իրականացման շրջանակը ոչ Հայաստանի, ոչ ԱՄՆ-ի համար իրավական հանձնառություններ կամ պարտավորություններ չի պարունակում եւ հետեւաբար չի պարտադիր կատարման բնույթ չունի, վաղը կարող է չեղարկվել, կարող է ամբողջովին փոխվել, բայց քանի որ մեր սեղանին դրված է այս փաստաթուղթը, այս փաստաթղթի վերաբերյալ հարցս տամ։ Օգոստոսի 8-ի երկկողմ հռչակագրում նշված է, որ Հայաստանը Ադրբեջանին տրամադրում է անխոչնդոտ անցման իրավունք, որը իմ գնահատմամբ իջանցք է, փոխարենը Ադրբեջանը Հայաստանին տրամադրում է փոխադարձ առավելություն։ Մեր քննադատությունները եւ հարցերը ուղղված էին հասկանալու համար, թե վերջի այդ ինչ փոխադարձ առավելություն է։ Ասում էիք անցման դիմաց։ Հիմա հունվարի 14-ին այս թուղթը ստորագրվեց, որտեղ TRIP իրականացման շրջանակը մի քիչ ավելի հստակեցվում է։ Բայց որևէ հստակեցում չկա, թե վերջո Հայաստանի քաղաքացիները Ադրբեջանի տարածքով ինչ պայմաններով ենք օգտվելու։ Արդյոք տեղյակ եք, Ադրբեջանի եւ Միացյալ Նահանգների միջև համանման փաստաթուղթ ստորագրվելու է, թե չէ, եւ արդյոք տրամաբանական չէր, որ Վաշինգտոնում էլի 3 նախարար հանդիպեին եւ միաժամանակ այս հարցը լուծում ստանար։ Երկրորդ հարցը էլի այս տրամաբանության մեջ է։ Արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են Հայաստանում անցնող երկաթգծից օգտվել։ Դիցուկ որևէ մեկը Սյունիքի արևելքից նստի գնացք եւ ասենք ագարակում իջնի։ Եվ երրորդը հարցս շատ նման է պարոն Դանելյանի տված հարցին։ Ուզում եմ հասկանամ, այդ ենթակառուցվածքը, որ անցնում է էներգետիկ, ճանապարհային, մալուխային եւ այլն, դա Հայաստանի էներգետիկ ցանցին միանալու է, թե չէ։ Եվ արդյոք Ադրբեջանի տարածքով մենք նույնպես իրավունք ենք ստանալու դրան համարժեք ենթակառուցվածքներից օգտվել։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Համեցեք, պարոն Փաշինյան։ Սկսեմ էներգետիկ համակարգից։ Այո, միանշանակ եւ աներկբա Հայաստանի եւ Ադրբեջանի էներգետիկ համակարգերը միանալու են իրար եւ փոխադարձաբար նույն պայմաններով օգտվելու են եւ արտահանման եւ ներմուծման հնարավոր պայմաններից։ Նշեցիք, որ փաստաթուղթը TRIP-ի իրականացման շրջանակը ունի իրավական պարտադիր ուժ, որովհետև դա հայտարարություն է երկու կառավարությունների եւ նախկինում էլ խոսել ենք դրա մասին, եւ դա ընթացակարգ է, հռչակագիրը եղավ, իրավական ընթացակարգը, իրավական շրջանակը, որից հետո արդեն իրավական պարտադիր ուժ ունեցող համաձայնագրի նախագծերը կգրվեն եւ այդ թվում կգան խորհրդարան եւ կհաստատվեն։ Ես իհարկե դուք հիմա ստիպում եք, որ ես հարցին այս դիտանկյունից նայեմ, որը սակայն ակնհայտ է։ Տեսեք, ինչ որ ասում եք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ստանա փոխադարձ առավելություններ, այդ ինչ փոխադարձ առավելություններ, ամոթել է, որ մենք դա չենք նկատում, բայց հարգելնես, մենք արդեն ստացել ենք այդ փոխադարձ առավելությունների մի մասը, որ բենզինի գինը 20%-ով ընկել է, դիզվառելիքի տոկոսները ճիշտ եմ ասում, ես ճիշտն ասած այդ թվերի մեջ չկամ, չգիտեմ, ով գիտի, երկրորդը, ծորենա ներկրվում Հայաստանի Հանրապետություն Ռուսաստանից եւ Ղազախստանից, ընդ որում տարբեր ընկերությունի կողմից, դա փոխադարձ առավելություն չի, ասենք մենք սենց բաներ ենք ասում, ասենք հիմա Ադրբեջանում էլ հետևում են, ասում են հետաքրքիր է, Հայաստանում մեկը կնկատի խորհրդարանում, որ այդ փոխադարձ առավելությունը դրա մի մասը արդեն ստացվել է։ Երկրորդը, ասում եք գնացքից կարանք օգտվենք, հա, ասում եք իմ գնահատմամբ միջանցք է։ Ինչ ասեմ։ Այսօր իմիջիայլոց Ադրբեջանի ներկայացուցիչները
հայտարարում են, որ իրանց երկրի տարածքով միջանցքներ են տրամադրել Հայաստանի Հանրապետության։ Ամենաթարմ բանը հայտարարությունը, որ իրանք միջանցք են տրամադրել մեզ, որովհետև հաջորդը 100 անգամ, 100 չէ, լավ, 10 անգամ գրած է, ինչպես են օգտվելու երկրների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակներում։ Եվ Հայաստանը, եւ Ադրբեջանը, երկուսն էլ իրավազորության, տարածքային ամբողջականության, ինքնիշխանության շրջանակներում։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, ես փորձեմ հասկանամ իմ հարցեր, ձեր պատասխաններ։ Հիմա իմ սուբյեկտիվ ընկալումը ձեր սուբյեկտիվ ընկալման հետ կարող է համընկնի։ Դրա մասին չի խոսք, ես կոնկրետ ասում եմ հարցս։ Ադրբեջանի հետ ամերիկացիները նման թուղթ ստորագրելու են թե չէ, եւ ինչի դա չի արվել միաժամանակ, որը խելամիտ է, եւ այդ թղթով ձեր հարցերի պատասխանները, իմ հարցերի պատասխանները կտրվեն, որտեղ դուք իմ հարցին որևէ պատասխան չտվեցիք։ Փոխարենը տվեցիք մի այլ հարցի պատասխան եւ այլ դիտակետի, որ մենք ասում ենք, որ դուք դեռևս 2001 թվականի մարտին, եթե չեմ սխալվում, մի հոդված էիք գրել, որտեղ ասել էիք, որ միջանցք չտրամադրելը հայ ուժեղության հետևանք է։ Տրամադրենք միջանցք, դա պետքա Թուրքիային եւ ամերիկացիներին, փոխարենը ստանանք փող։ Հիմա մենք տրամադրում ենք միջանցք, դուք կարող եք դրա հետ չհամաձայնվեք, փոխարենը ադրբեջանցիները մեզ անցում չեն տրամադրում, փոխարենը ասում են մեր տարածքով Վրաստանի միջով եկեք մտեք Հայաստան։ Ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս։ Ադրբեջանի տարածքով մենք, խնդրեմ չխանգարել, պարոն Սուքես։ Մենք հատելու ենք, երբ ենք հատելու Ադրբեջանի սահմանը մեր գնացքով, որոնք են լինելու այդ հատման եւ անցման պայմանները, արդյոք ընտեղել է լինելու front office, back office, արդյոք 26%-ն է լինելու Ադրբեջանի սեփականությունը, 74-ը Ամերիկայի, ուզեմ հասկանամ, այդ անցումը ոչ թե փոխադարձ առավելություն, բենզին ավելի էժան կամ ցորեն ավելի վատ կարգի, այլ մենք վերջը ինչ պայմաններով երբ ենք մտնելու Ադրբեջան, առանց ադրբեջանցիների հետ առերեսվելու եւ հասնելու ինչ որ մի կետ։ Ասեմ, կոնկրետ ժամանակ ասեմ, դա տեղի ունենալու են ժամանակ, երբ որ երկաթգիծը պատրաստ լինեն, երկաթգիծը, որ ձեր խմբակցության ղեկավարը եւ ձեր քաղաքական առաջնորդը իրար հետ քանդե ծախել են, այդ երկաթգիծը, երբ որ պատրաստվի, երբ որ պատրաստ լինի, այսինքն հիմա հասկանում եք, մենք չենք կարող ուսով գնաց տանենք։ Գնացքը գնում է երկաթուղով։ Հիմա ինչի է գալիս Վրաստանի տարածքով, որովհետև Հայաստանին, Ադրբեջանին կապող երկաթուղի չկա, հասկանում եք, չկա, նետու։ Երկրորդը, ինչի է օգոստոսի 8-ի հռչակագրի, եթե չեմ սխալվում, 4-րդ կետում գրած է, Հայաստանը եւ Միացյալ Նահանգները կբանկանեն, կհաստատեն թրիփ նախագծի իրականացման շրջանակը, այսինքն 4-րդ կետում է, թե 3-րդ կետում է, տենց գրած է, դա այդ կետի իրականացումն է, եւ չեմ հասկանում, շատ լավ, դե ինչ եկար հանգստանում, ուրեմն ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ ոնց կա, ոնց որ նենց է, ուրեմն քննարկելու բան չկա, երբ որ կլինի իրավական ուժ ունեցող թուղթ, այն ժամանակ կքննարկենք, շնորհակալություն։